Գանձասար դադիվանք ամարած պատմություն կեղծող ադրբեջանցի գրոսմայստեր Ռիզվան Հուսեյնովի նոր թակարդը մեր հոգևոր այս կառույցներն են։ Գնացել է օկուպացված Արցախ, պատմության կեղծարարի շապիկի վրայից հայկել բլոգերի բաճկոնն ու հերթական ստերը շարել։ Հին երգը նոր նոտայով է երգում, ասում է եկեղեցիներն ահվանական են։ Մեզ հայերիս էլ նրա մտապատկերում միայն վերջին հարյուրամյակում հաջողվեց քարերի վրա հետքեր թողնել, հայկականեցնելով դրանք, բարբաջում է Ռիզվան։ Աղբանականն այսօր սխալմամբ են հայկական ներկայացնում։ Միամտություն կլինի կարծել, թե Հուսեյնովի մտքերը իր սեփականն են։ Դրանք արտադրում են Բաքվի նախագահականում, փորձագետներն են համոզված։ Պետական քաղաքականություն է բռնության փյուրացման ավանդական դրամաբանության մեջ, որ սկսեցին իրենց կազմավորման 1918-ի առաջին օրերից։ Մենք տեսնում ենք քարոշչական բնույթ ունեցող թեզի տեղայնացում, տեղադրում բուն հուշարձանի վրա, որտեղ ամեն մի դետալ դիտարկվում է հենց այս թեզի շրջանակում։ Եվ պատահական չէ Արցախի 3 առավել հայտնի ու հռչակավոր վանքերի ընտրությունը։ Ձեղծարարի հոլովակում հետաքրքիր մի փաստ է մասնագետների աչքն առել։ Վանական համալիրների տարածքը փակ է շարքային այցելուների համար։ Մուտքերը կնքած կողպած են։ Կազուս է քարոշչությունով վանքերին հատուկ տեղ տալ, բայց քաղաքացիների մուտքը արգելել։ Փորձագետները միաբերան են ասում, նրանք տեղեկատվական գրողները նախապես են սցենարագրում, հնարավոր ամենաբարձր մակարդակով։ Հստակ ռազմավարությամբ գիտեն, երբ ինչ է պետք ասել և ով ինչպես ասի։ Ամենակարևորը կադրում փախցնել, ցույց չտալ, ինչը պետք չէ։ Բնականը նման պարագայում այդ ցերություն կազմակերպելու ընթացքում է ամեն ինչը կտեսագրվի, կուսանկարվի ու այն տարածում կունենա ու հակազդում կտա։ Դա է պատճառը, որ ահագին պատմաճարտարապետական միջավայրերի մուտքը կազմակերպում է միայն այն բլոգերների ու լրագրողների համար, որոնք այդ տարածքը գնում են հենց Ադրբեջանի պետական վարչակարգի պատվերով։ Գանձասարի կենտրոնական մասում տապանաքարն է այնտեղ, եթե 1265 թվականին վերաբերող արձանագրությունը իրենք փորձում են վերագրել վերջին հարյուրամյակին, ապա ես կարծում եմ, որ այստեղ որևէ քննարկելու մենք նյութ չունենք իրենց հետ։ Գանձասար, եկեղեցին անվանակնքել են Վանքի գյուղի դիմաց գտնվող Բլրի անունից, Ամարաս։ Ամենայն հայոց առաջին կաթողիկոսն է հիմնադրել և անմիջապես առնչվում է Արցախում և Ուտիքում քրիստոնեության տարածման առաջին հայլերի հետ։ Դադիվանք, Դադիվան Լերան Լանջին է, 9-րդ դարից առաջ նաև խութավանք էին կոչում, խութի, այսինքն բլրակի վրա էր։ Մեր փոխարեն մեր լեզուն ու պատմությունն են աղաղակում, իսկ նրանք Ապշերոնի չեղած պատմության տեղն են լցնում, ուրիշ ձայն չի գալիս, հանապատ է։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։